Ելու տեսքով եւ ձեր ընտրած այսպես ճանապարով։ Մենք չենք մերժել հանրահավաքային պայքարը, դա սխալ տպավորություն կամ տեղեկություն է։ Ինչ վերաբերում է խորհրդարանական աշխատանքին, ապա որպես խորհրդարանական ուժ մենք չենք պատրաստում լքել մեր ամբիոնը, մեր աշխատավայրը, այն ռեսուրսը, որը ժողովրդի կողմից տրամադրվել է մեզ, եւ դա չօգտագործել ընդդիմադիր հակակշռող փոզսփող աշխատանք իրականացնելու համար։ Եվ հետեւաբար այո, ակնհայտ է, որ օրինակ ցանկացած նախագիծ որ ներկայացնում ենք, քաղաքական մեծանշանը կարող է տապալել այն, կարող է չընդունել այն, կարող է փորձել իր փոփոխություններով այն անցկացնել, մենք էլ պետք է աշխատանք տանենք, որ դա տեղի չունենա։ Հիմա քիչ առաջ ներկայացվեց նախագիծ, որը որ ընդունվել է։ Քիչ առաջ խոսվեց, որ COVID-ի քննիչ հանձնաժողովը վերջապես սկսել է գործել։ Այսինքն այն ինչ հնարավոր է դարվելու է, քաղաքականությունը հնարավորինի արվեստ է, թե ինչ որ բան էլ աննար է դառնում, հետեւաբար պետք է այնպես աշխատել, որ մյուս ընտրությունների ժամանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քվեարկությունն այնպես լինի, որ ընդդիմությունը ավելի շատ լծակներ ունենա եւ ավելի շատ հնարավորություններ ունենա։ Ընդհանրապես այս համակարգը, որը որ ներդրվել 15 թվականի սահմանադրությամբ, չի տալիս հնարավորություններ ընդդիմությանը ռեալ ընդդիմադիր հակակշռող փոզսփող աշխատանք կատարելու։ Այս համակարգը ստեղծվել է այն ժամանակ մի բանի համար, որ վարչապետի դեմ որևէ բան հնարավոր չլինի անել։ Այլ բանա, որ վերջում այդ համակարգը ժառանգել է Նիկոլ Փաշինյանը եւ չի ունեցել կամք համակարգը վերափոխելու։ Շնորհակալություն։ Ես չգիտեմ, ես այդ հարցին սկզբից պատասխանեցի։ Մենք պատրաստ ենք արտահերթ ընտրություններին։ Այլ հարցեր, խնդրեմ Նարեկ Կիրակոսյան։ Պարոն Մարոկյան, դուք կարող եք լավ վարչապետ աշխատել, որ ձգտում եք այդ պաշտոնին։ Այս ինչ խնդիրներ, որ ունենք մեր պետության առջև ծառացած